Մեկ փորձենք պատրաստել լանչ դպրոցի համար։ Լանչի համար պատրաստենք սալատ։ Մեզ անհրաժեշտ է թարմ վարունգ, կանաչ բոլոր, շոգեխաշած հավի կրծքամիս, մահադանոս, արևածաղկի ձետ, սև պղպեղ, աղ, թթվասեր։ Ըստ ճաշակի կարող եք ավելացնել նաև ձիթապտուղ։ Դե ինչ, եկեք փորձենք պատրաստել մեր սալաթը։ Դրա համար անհրաժեշտ է հավի կրծքամիսը մանր կտրտել վարունգը, մաղադանոսը, խառնել իրար, ավելացնել 2 կտալ արևածաղկի ձետ, աղը և սև պղպեղը ըստ ճաշակի։ Վերջում ավելացնում ենք 2 կտալ թթվասեր։ Այն շատ հեշտ է պատրաստել, համեղ է և օգտակար։ Դե ինչ, անուշ լինի։